30 տարվա ընթացքում Ադրբեջանը ոչինչ Ռուսաստանի դեմ մինչև 23 թվականը Արցախը հանձնելու ոչ մի լուրջ քայլ չեն կարել։ Մենք տարի չկար, որ մի բան չանենք ռուսների դեմ։ Մի ով մա դավաճան։ Մենք չենք որ ՆԱՏՕ-ի զորքերի կազմում Աֆղանիստան միրատորչսկի ինչ որ բաներ էինք անում։ Միշտ գործ ունեինք մենք։ Ու հետաքրքիր է, որ այդ խաղաղապահ բրիգադը միայն ու միայն ՆԱՏՕ-ական բաներում էր մասնակցում։ Ու այսօր այդ խաղաղապահ բրիգադի այն ժամանակվա ղեկավարները այսօր մեր բանակում ղեկավարներ են։ Հայաստանի Հանրապետության քաղաքական գործիչները, ով որ եղել է իշխանության, երբևիցե ռուսամետ չեն եղել եւ միշտ աշխատել են անեն ամեն ինչ, որ Ռուսաստանը սրեն մեր դեմ։ Նիկոլ Փաշինյանը ուղղակի պոպուլիստ է եւ չի կարա չխոսա որ իր աթոռի համար։ Սա вообще քանդեց։ Նրանք գոնե չէին խոսում, տակից էին անում։ Սա խոսում է ու անում է։ Տարբերություն դրա մեջ է։ Բայց ավելի մեծ վնասներ տվել են այդ թվում այն նախկին ղեկավարները։ Մի դուրները չի գալիս, հասկանում ես, ասա հարձակվելու են վրա։ Բայց ես ճիշտ եմ ասում։ Դե մեկը թող նստի, ասի սխալ եմ ասում։ Իսկ մենք ասում ենք ռուսը էս չարեց, այն չարեց։ Թե զարմանալի է, որ 20 տարի առաջ չի արել։ Եթե ինչ որ բան արել է։ Բայց ես նորից եմ ասում, չնայած դրան պատերազմի ժամանակ ռուսները հայերին պահել են։ Իսկ այն ադրբեջանցիները թող չուրախանան։ Ժամանակը կգա, իրանց հարցերը կլուծվի։